Բարև ձեզ, ողջունում եմ ձեզ Airport նախագծի շրջանակներում, մեր պատմությունները մեր աչքերով հաղորդման շրջանակներում։ Եվ իմ հյուրն է այսօր Աշոտ Ամիրճանյան, ողջույն Աշոտ։ Ողջույն, ողջույն։ Աշոտը բլոգեր է, հաղորդավար և հանդիսավար։ Եվ մենք գտնվում ենք հիմա Air Studio-ի հարմացված և նորացված տաղավարում, որտեղ էլ կկայանա մեր այսօրվա հարցազրույցը Աշոտի։ Աշոտ, գիտեմ, որ նոր հաղորդաշար է սկսել, արգելենք, ինչպես ծնվեց այդ հաղորդումը և ինչպես այն իրագործեցիր։ Իրականում սենց ասեմ, Հովանես ջան, նախ շնորհակալություն, որ մենք այսօր հիմա այս պահին այստեղ ենք։ Ուրեմն հաղորդման գաղափարը ծնվեց ամոթի զգացումից, ես հաբացատրեմ ինչի մասին է խոսքը, ընկերներիցս մեկը ոչ տավուշաբնակ, ինձ գեղեցիկ վայր ուղարկեց, նկար, ասաց մի քիչ ամառվա կողմ գնա, գալու ենք քեֆ անենք այստեղ, ասացի հա շատ լավ, իսկ որտեղ է վայրը, ասաց ձեր մոտ է տավուշում ամոթա, որ չգիտես էլի, ու տենց այդ ամոթա, որ չգիտես բառը իմ մեջ տպավորվեց ու հաջորդ վարկյանին ընկերներիցս խնդրեցի, որ գտնենք կամերա, տեսախցիկ, նենց կամերա, որ ինքը անսահմանափակ փորձի նկարի։ Ու իմ ապրումները այդ ամեն ինչ հաղորդման շրջանակներում մի հաղորդում ստեղծեցի, որը արդեն ասեցի կոչվում է Արիքայլենք։ Հաղորդումը ունի նպատակ, հաղորդումը մի քանի նպատակ ունի, առաջին նպատակը, որ ծանոթանալ Տավուշի մարզի գյուղերին, բնակչության հետ ու պատմամշակութային վայրերին։ Եթե չեմ սխալում, 5 հաղորդում եմ նկարահանել 5 գյուղի մասին ու ամեն հաղորդման շրջանակներում մի պատմամշակութային վայրի մասին ենք խոսում, օրինակ վերցնում ենք Աչաջուր գյուղ, խոսում ենք Մակարավանքի մասին ու այդպես մարդկանց ներկայացնում ենք մեր Տավուշը, մեր Տավուշի գյուղերն ու իր պատմամշակութային վայրերը։ Երկրորդ կարևոր պայմանն այն է, որ քանի որ գյուղեր կան, որ մարզկենտրոն Իջևանից բավականաչափ հեռու են ու կապը ոչ այդքան շուշուտ է տեղի ունենում մարզկենտրոն գյուղ կապը, ու այդպես գնանք, նկարենք այդ ամեն ինչ ու մարդկանց ցույց տանք, որ օրինակ ինչ որ մի գյուղ կա, Տավուշ գյուղ կա Տավուշի մարզում։ Եվ երրորդ ամենակարևոր նպատակը հաղորդման այն է, որ գիտենք ցավոք սրտի, որ բոլորս էլ շատ ժամանակ գյուղերի անունները արտաբերում ենք ու ճանաչում ենք գյուղերը ոչ հայեցի անվանումներով, ես հիմա չեմ ուզում անվանումները տալ, օրինակ Այգեհովիտը հայտնի է ուրիշ անվանման եւ այլն եւ այլն։ Գաղափարը ամենամեծ ինձ համար, ամենամեծ գաղափարն այն է հաղորդման, որ պետք է գյուղերը ճանաչենք իրիսկ հայկական հայեցի անվանումներով։ Խոսեցիր հենց դու Այգեհովիտից ես, Այգեհովիտում քո սիրաստեղը ո՞ն է, որ կարող դու ինչ-որ ժամանակ, ինչ-որ պահ ուզում ես առանձնանալ, թե կուզ մենակ լինես այդտեղ կամ քո սիրելի վայրը հենց Այգեհովիտում։ Շատ լավ, հետևորդներս կփաստեն, որ իմ հաղորդումների գրեթե մեծ մասը Սրվեղի վանական համալիրում է տեղի ունենում։ Մենք ընկերներով ոչ միայն որպես վլոգ հաղորդում հաղորդավար եմ գնում այնտեղ, այլ նաև գնում եմ ազատ ժամանակ անցկացնել, ոնց որ դուք ասեցիք, ազատ ժամանակը լցնելու ու դե մի ուրիշ ապրում ես նույնիսկ երբ օրինակ գետի ափին ես հանգստանում, մի ուրիշ ապրում ա, երբ որ դու օրինակ Սրվեղի ներքո, եկեղեցու ներքո ես դու հանգստանում։ Սրվեղի վանքը կարող եմ ասել, ինքնին գյուղը շատ հետաքրքիր է ու շատ գեղեցիկ է, բայց կարողանացնեմ Սրվեղի վանքը 13-րդ դարի կառույց, ասենք էլի։ Իսկ ընդհանրապես Տավուշ աշխարհը ինչ է քեզ համար Տավուշը և որն է Տավուշում ավելի մեծ հայրենիքում, Այգեհովիտ եթե քո փոքր հայրենիքն է, ավելի մեծ նրա մասշտաբներից մեծ հայրենիքում, որն է քո ամենասիրելի վայրը Տավուշում և ինչ է Տավուշը հենց քեզ համար։ Տավուշը ինձ համար ապրելակ կերպ է առաջին հերթին, դե պարզ է, որ իմ ծննդավայրն է Տավուշը, ես այստեղ եմ ապրում, ստեղծագործում, ինչ որ էլ որ ստեղծագործում եմ։ Տավուշը բոլորս էլ գիտենք, որ հոլովում է մի քանի ձևով՝ տահույս, տաուժ, և այդ ամեն ինչը պատահական չի, որովհետև Տավուշի մարզը, ես սենց եմ կարծում, եթե մարդ ուզում է իրական աշխարհը ընկալի, իրական գեղեցկությունը զգա մեր չքնաղ Հայաստանի, պետք է գա Տավուշի մարզ։ Չեմ փնովում, չեմ առանձնացնում մնացած մարզերը, որովհետև էլի հրաշալի մարզեր ունենք մենք, բայց Տավուշը ինձ համար, կարող ենք մերնա դրա համար ենք շատ սիրում գովում, բայց Տավուշը շատ հրաշալի է ու ինձ համար ոչ թե ապրելա վայր է, այլ ապրելա կեր, որովհետև Տավուշում ես հանգստանում եմ։ Տավուշի ինձ համար շատ սիրելի վայրը
հաղարծին վանական համալիրն է, որովհետև ես առաջին հերթին կնքվել եմ հենց հաղարծնի վանքում, ու ես հաղարծին անվանում եմ Սպիտակ հրաշք, որովհետև ինքը իր ճարտարապետությամբ իր ուրույն տեղն ունի Հայաստանի պատմամշակութային արժեքների մեջ, նա մանավանդ ինձ համար կարող եմ առանձնացնել հաղարծինը, որովհետև ես կտրվում եմ աշխարհից, երբ որ հաղարծին եմ գնում։ Որ թվականին ես մկրտվել, Աշոտ? 2023 թվականին եմ մկրտվել, ծառայությունից անմիջապես հետո։ Հաղարծին գիտես ինչ է նշանակում, կամ ավանդության, կամ ժողովրդական հաղարծին, այս գիտես, որ մենք խտարին հել ենք ասում, մեր տաբուշում, հենց որ տաբուշը շեշտեցինք, այդտեղ արծիվներ են եղել, հենց այդ տարածքում, ու կարող հիմա այն նկատես, այն ժամանակ ավելի շատ են եղել, ու արծիվները խաղացել են, հաղ, արծիվ, հաղարծի, ասենք, մեկ էլ հնչյունափոխության է ենթարկվել, ոնց որ արծիվների խաղը, իսկ խաղաղություն, ըստ մեր տերաբելի բացատրության, ինքն ասում է, ոնց որ խաղաղություն, այսինքն նաև հաղ, այդ բառերը, ոնց որ խաղաղություն, այսինքն նաև ուզենաս հաղ, այդ բառախաղը անել։ Այո։ Իսկ քո հաղորդումների մեջ դու նաև ասմունքում ես։ Ասել ենք, որ ստացում ես համար։ Դե ասում ենք։ Կուզեմ նշես քո սիրած ստեղծագործությունը ու նաև գրողին։ Գրող չի, գրողներ են, ես 3 ֆավորիտ գրողներ ունեմ ինձ համար առանձնացրած, առաջինը ամենայն հայոց բանաստեղծող Հովհաննես Թումանյանն է, իր գեղեցիկ բանաստեղծությամբ ժպտուն աչքեր, բանաստեղծությամբ, որ ես ամեն գիշեր լսում եմ այդ բանաստեղծությունը, նոր եմ արդեն անցնում իմ մնացած գործերին։ Երկրորդը Համո Սահյանն է, Հայաստան ասելիս բանաստեղծությունով, և Պարուշ Սևակը Մարտել բանաստեղծությունով։ Ինչի եմ առանձնացրել այս երկուսը, դե ժպտուն աչքերը մի քիչ սիրային, հա, դու մի հավատա եւ այլն, այս արդեն պարզ է։ Ուզում եմ խոսել Մարտել բանաստեղծությունից Պարուշ Սևակի, որտեղ ինքը յուրաքանչյուր ժամանակաշրջանին հարիր է, կփաստես, որ ներկա նախկին աշխարհների մասին եմ խոսում, որ ինչ էլ ուզումա լինի, մարդկա ելել է շալակն աշխարհի, մարդկա աշխարհն է շալակաստանում, այդ բառակապակցությունը, այդ երկու նախադասությունը հարիրա յուրաքանչյուր ժամանակահատվածի, որ մարդիկ բաժանված են երկու մասի, մարդիկ, ովքեր աշխարհն են շալակաստանում ու հակառակը։ Այդ 3 ինձ համար ֆավորիտ բանաստեղծություններն ինձ ստեղծագործողներով, որտեվ ես ինքս շատ եմ սիրում ասմունքել, ոնց որ դուք նշեցիք, ունեմ ասմունքներ, շատը սիրում եմ ասմունքել Համո Սահյանից, Պարուշ Սևակից և իհարկե Հովհաննես Թումանյանից։ Իսկ ինչ երազանքներ, պատակներ ունես, որ ուզում ես հասնել դրանց։ Երազանք ունեմ դառնալ կարևոր մարդ, պիտանի մարդ, առաջին հերթին իմ ընտանիքի անդամների համար, երկրորդը ինքս ինձ համար, որ ես հասնեմ մի բա, գիտեմ, եթե մարդ հասնում մի բա, որ ասում եմ վերջ, ուրեմն ինքը չի հասել այդ գետին, հասնեմ այն մակարդակի, որ ես պիտանի լինեմ ազգին, իհարկե որոշ բաներով պիտանի ենք եղել արդեն, բայց մեծ մասշտաբով ուզում եմ, որ պիտանի լինեմ հայ ազգին ու ինչ-որ մի բան կարողանամ փոխել, այսինքն պահը փոխել, չգիտեմ։ Չոր մի դեղ առաջնորդություն վերցնես, հասկանալ է, իսկ այն երկիրը, որտեղ որ դու կուզել էիր ապրել, քո երազանքների երկիրը, կամ վայրը, կամ քաղաքը, կամ գյուղը։ Ընդգծեմ, որ Հայաստանի Հանրապետությունից դուրս ապրել չեմ ցանկանում, բացարձակ, Հայաստանի Հանրապետությունից… Բայց վերջերս եղել էիր Ֆրանսիայում… Եղել եմ Ֆրանսիայում, Իտալիայում, Շվեյցարիայում, ուզում եմ ասել, որ Հայաստանից դուրս իմ ապագան բացարձակ չեմ պատկերացնում, ես այստեղ ապրում եմ, ծնվել եմ, ապրում եմ, երևի թե կյանքս վերջ կլինի Հայաստանի Հանրապետությունում, բայց կուզենայի մի քանի ժամանակահատված ապրել Ֆրանսիայում, որովհետև երբ որ ես Ֆրանսիայում էի, այնտեղի մաքրությունը, մարդկանց մասինախոսքը, մարդկանց ժպիտը ինձ ցենց ոգևորում էր, օրինակ պատահական մարդ, ով հայտնվել է, պատահական եմ հայտնվել Ֆրանսիայում, հայտնվել է մարդ Ֆրանսիայում, ով
տեղյակ չի իրենց արք ու բարքերից ոնց որ ասում են ու մարդիկ փողոցում տեսնելով պատա անծանոթ մարդը ժպտում են քեզ ուղակի ու ինչ որ փորձում ուղություն ցույց տալ, վայ դուք Հայաստանից եք, ձեր դեմքը մի քիչ սև ու գայս, որտեղից եք կամ սպիտակ եք, որտեղից եք, տենց ասում ենք Հայաստանից ենք ու իրենք ասում են բա ձեր մոտ էսպես դուք ոնց եք գալիս, ման գալիս, զարմանք են մարդիկ ապրում, որ հայը գնացել է օրինակ Ֆրանսիայում քայլում է, օրինակ չգիտեմ, Արիքային կամ միգուցե տեսնում են ու ֆրանսեն հարցնում են, միգուցե դուք այգիովետից եք, այն տելևիզորի միջի տղեն, միգուցե դուք այգիովետից եք, այո, եւ ընդհանրապես վերջին մեր երկրում կատարվող իրադարձությունների մասին չի կարող քեզ էլ ինչ որ ձև չառանջվել կամ ինչքան ուզում ես, չեն կարող ենք էլ անտարբերություն ցուցաբերել։ Մեր ընդհանրապես մեր ազգի մեր ժողովրդին ի՞նչն է պակասում մեզ, որ մենք չունենանք այլևս նման խնդիրներ կամ իրականում քաղաքականապես ես իմ հասկացությունը այդքան չի երիկում քաղաքականությամբ զբաղվում ես իրականում, բայց հայրենիքի հանդեպ սեր, հավատ, հույս ու ջանասիրություն, սրտացավություն կա բնականաբար։ Մեզ պակասում է սերը, մեզ պակասում է ժպիտը, մեզ պակասում է հոգատարությունը հայրենիքի նկատմամբ, այնպիսի հոգատարություն, որ օրինակ մարդ կցուցաբերի իր անձի նկատմամբ, ու ամենակարևորը, որ մեր մեջ պակասում է, քանի գնում պակասում է, դա Աստծո ներկայությունն է ինքներս մեր մեջ, որովհետև ես երբ որ պարբերաբար ներկա եմ գտնում օրինակ պատարակների իջևանու տեղ ունեցող կամ մեր գյուղի օրինակ Սուրբ Աստվածածին եկեղեցում, մարդիկ չեն գալիս ուղղակի պատարակի, ես չեմ կարող պատասխանել, դա մասնագետները կասեն, թե ինչի չեն գալիս, կամ անգամ մասնագետը չի կարող ասել, որովհետև դա յուրաքանչյուր մարդու ապրելակերպն է այդպիսին։ Մենք Աստծուց հեռանում ենք, ցավը հենց դա է, որ գերադասում ենք օրինակ, չգիտեմ, խրախճանքներ, մի քիչ ավելի ուրիշ ձևով, քան օրինակ եկեղեցի գնալ, օրինակ լսել քահանայի խոսքը, կամ օրինակ մոմ վառել եկեղեցում։ Էդ ամես պակասում, երբ որ դա կլինի մեզ մեր մեջ, դա կլինի, ինձ թվում արդեն կարող ենք համարել, որ մենք լիարժեք ենք ապրելու այս աշխարհում։ Մի ավելում եմ ես անեմ, հա, իրոք, եթե մենք միշտ սիրում ենք ասենք մենք առաջին ազդենք, որ պետականորեն ընդունել է, բայց այսօր նայում ես, երբ որ գնում ես եկեղեցի պատարախներին, տեսնում ես, որ շատ քիչ մարդ է գնում, իրոք այդ մարդիկ ոնց որ հենց հոգևոր այդ թե քահանայի խոսքին, թե ուրիշներին, իրանք ծարավ են ու գնացել են, որ լսեն, հատկապես որ խոսում ես, միշտ ասում են Աստված իր մեջ է, կամ կարող է ինչ-որ մի հոգևորականի կամ ինչ-որ հոգևոր ինչ-որ կարուսներ այդ իրանք կամ խնդիր են տեսնում կամ չգիտեմ ինչ-որ իրանց պատկերացմամբ իհարկե այդ խնդիրները չկան էլ, որովհետև մարդ ինքն է այդ խնդիրները ստեղծում, իրանք իրանց հերվացնում են հենց եկեղեցուց, ես էլ հաճախելով, ես էլ վերջին մի քանի տարին եմ սկսել պատարակներին հաճախել ու հատկապես երբ որ լսում եմ այս Տերաբելի քարոզը, ես այդտեղից ոնց որ տուն եմ վերադառնում կամ հետագայում քննարկելով այդ օրվա Աստվածաշնչից մեջ բերումը կամ հենց քարոզը, եթե կան շատ մարդիկ, ովքեր որ միշտ գսում են հաջորդ օրվան, ոնց որ ասում Սատանան գործում այս ձև, չէ՞, որ մենք ուզում ենք Աստվածաշնչը կարդանք, բայց չենք կարդում, ասում ենք վաղը կկարդան, բայց վաղը չենք կարդում, հաջորդ օրը, հաջորդ օրը ուղերպես։ Միշտ հետաձգում ենք, բայց այն մարդիկ, ովքեր որ իրոք չեն խիզախում, թե չեն հետաձգում են անդադար Աստվածաշնչ կարդալ, գոնե քարոզներով, գոնե պատարակներին հաճախելով, ինչ որ ձև, նաև մկրտված լինելով, հաղորդություն ստանալով, իրանք ինչ որ կերպ կլինեն եկեղեցու ներսում, եկեղեցու կողքին ու նաև այդպես, այո, կմոտենան նաև իրենց հոգևոր առումով Աստծուն կամ իրենց պատկերացումներով մի քիչ ավելի կմոտենան հավատքին ու ինչն է ավելի շատ մեզ պակասում, այդ հարցը ես քեզ տվեցի, բայց նա ասեց ոնց որ ես սերը, իմ կարծիքով մեզ պակասում է սերը, մենք չենք սիրում, մենք չենք սիրում մեր կողքի գտնվող մարդկանց ու նաև այդ չսիրելը դա անտարբերություն անհետև, այսինքն եթե ընտանիքում կամ ընկերության մեջ դու անտարբեր ես, այդ անտարբերությունը հենց այդ սիրելն է, չեն սիրում խոսքերով, այլ գործով, վերաբերմունքով եւ ջերմությամբ եւ տվյալ մարդուն երևույթին կարևորություն տալով, հա, եթե բոլորն իրանց կողքը ոնց որ ասում են
ասենց էլի արտահայտությունը կա, չէ՞, դրախտ ստեղծիր քո շուրջը, իմ ընկերներից մեկն է միշտ ասում դա, որ որտեղ է լինես, դու դրախտ ստեղծիր քո շուրջը, որ քո սերով, քո վերաբերմունքով, քո գործողություններով, ով լավ է մի հատ մոմ վառես, կամ լույս վառես, կամ բողոքես խավարից։ Այո։ Եվ վերջում քո կոչը կամ քո հորդորը, քո հետևորդներին, քո ընկերներին, այն մարդկանց, ովքեր որ հետևում են քեզ։ Ես իրականում եզրափակելով ձեզնից եմ շատ շնորհակալ, որ այս գեղեցիկ օրը սենց հետաքրքիր հարցազրույց մենք ունեցանք։ Իմ հետևորդներին ես ուզում եմ շնորհակալություն հայտնել, որ ինձ հետևում եք, հետևել եք ու շարունակում եք հետևել, որովհետև իրենց մեկնաբանություններից, իրենց հավանումներից է կախված։ Ես կշարունակեմ հետագան, թե չէ, որովհետև անում եմ իրենց համար, ինչ անում եմ։ Ես ձեզ շատ շնորհակալ եմ, որ հետևում եք ինձ ու գնահատում եք իմ աշխատանքը, ու վերջում կոչ չասենք, հորդոր չասենք, ուղղակի իմ սրտի խոսքը ձեզ, սիրեք իրար ու միշտ ժպտացեք, որովհետև ժպիտն է փրկելու վերջապես կյանքը, ու ապրեք Աստծով, Աստծո ներկայությամբ։ Այսքանը։ Շնորհակալ ենք, Աշոտ։ Շնորհակալ ենք նաև այս ստուդիոյին, ես թիմին, մեզ օգնելու եւ տաղավար տրամադրելու համար, եւ իհարկե նաեւ մեր օպերատոր Արտյոմ Դալյան։ Միշտ պատրաստական լինելու համար։ Շնորհակալ եմ։ Վերջ։